Նոյեմբերի լույս 10-ի գիշերը Հայաստանի Հանրապետության կառավարության ազգային ժողովի վարչական շենքերում, կառավարական կեցավայրում եւ այլ վայրերում հակաիրավական վարքագիծ դրսեւորած որոշ անձանց գործողությունների արդիվ իրականացվում են մի շարք միջոցառումներ։ Արդեն իսկ ճշտվել են իրավախախտումներ թույլ տված անձանց ինքնությունը կամ բերման ենթարկվածներ, ձերբակալվածներ։ Ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ հակաիրավական վարքագիծ դրսեւորած մյուս անձանց ինքնությունը պարզելու եւ նրանց հայտնաբերելու ուղղությամբ։